Հայաստանում բացվել է Չանգան ավտոմեքենաների ցուցասրահը։ Հարմարավետություն, խնայողություն և նորարարություն մեկ մեքենայում։ Չինական առաջատար մեքենաները արտադրող Չանգանը առաջարկում է ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած մեքենաներ, որոնք համատեղում են բարձր որակն ու մատչելիությունը։ Հայաստանում Չանգանի միակ և պաշտոնական ներկայացուցիչը ABC Motors Group-ն է, վստահելի գործընկեր ձեր նոր մեքենայի ընտրության ճանապարհին։ Մենք մեր հաճախորդներին առաջարկում ենք մասնագիտական խորհրդատվություն, ավտոսրահում նրանք կարող են ծանոթանալ առկա մոդելներին, ինչպես ամբողջությամբ էլեկտրական, այնպես էլ հաջորդական հիբրիդ տեսակի, ինչպես նաև փորձարկել մեքենաների հնարավորությունները՝ իրականացնելով test drive։ Հիբրիդային և էլեկտրական դասի մոդելները մինչև հունիսի 30-ը կարող եք ձեռք բերել բացառիկ զեղչված արժեքներով, ընդամենը 7 միլիոն 800 հազարից մինչև 24 միլիոն դրամի սահմաններում։ Մեքենաներն աշխատում են ռուսերեն և անգլերեն լեզուներով, ինչը խոսում է հավելյալ հարմարավետության մասին։ Քանի որ հանդիսանում ենք պաշտոնական դիստրիբյուտոր, վաճառում ենք միայն այդ տարվա արտադրված մեքենաները։ Մեքենաները ոչ թե գնում ենք պահեստներից, այլ մեր պատվերով, Հայաստանի պատվերով այդ մեքենաները արտադրվում են և նոր առաքվում ու ներմուծվում են Հայաստան։ 5 տարվա պաշտոնական երաշխիք, հաճախորդակենտրոն մոտեցում և աջակցություն ցանկացած պահեստամասի խափանման դեպքում։ ABC Motors Group-ի համահիմնադիր Աշոտ Կարապետյանը շեշտում է՝ էներգետիկ արդյունավետ Չանգանը կատարյալ ընտրություն է Հայաստանի համար։ Արցախի բլոկադայի ժամանակ միայն էլեկտրական մեքենաներն էին ծառայում։ Եվ Հայաստանի համար, երբ որ վտանգը կա միշտ բլոկադայի մեջ ընկնելու, վառելիք չունենալու, էլեկտրականությունը ինքնաբավ պիտի լինի։ Այսինքն մենք համ արև ունենք, համ սոլար պանելն էլ ունենք, բարեբախտաբար արդեն շատ տեղադրած, և մենք պիտի ունենանք շատ էլեկտրական մեքենաներ, որոնք դարձնեն մեր տնտեսությունը ավելի էֆեկտիվ, դրսից քիչ կախված, և որի համար մենք մեր առաքելությունը տեսնում ենք։ Մինչև 200 կիլոմետր էլեկտրական հոսանքով, իսկ հետո մինչև 1300 կիլոմետր բենզինային գեներատորի միջոցով։ Չանգանն առաջարկում է վարել ազատ ու առանց մտահոգության, էներգիայի երբեք չսպառվող ուժով։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։